97% կատարողական 9 միլիարդ դրամի կապիտալ ծախսերի աճ։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը խորհրդարանում ներկայացրեց 2022 թվականի բյուջեի իր ղեկավարած ոլորտի կատարողականը։ Նշեց, 2021 թվականի նկատմամբ բյուջեն 16%-ով աճել է։ 22 թվականին կապիտալ ծախսերի մասով կարողացել են կատարել 19 միլիարդ 357 միլիոն դրամ, և սա բավականին լուրջ առաջընթաց է 21 թվականին իրականացվող գործընթացների մասով։ Խորհրդանականները նախարարից հետաքրքրվեցին, որքանով է արդյունավետ ծախսվում ավելացող բյուջեն, ինչ արդյունք կա։ Ինչ օգուտ է պետությունը ստացել, օրինակ 24 միլիարդի, 240 միլիարդի, թե 12 միլիոն դրամի։ Գրած է ընտրված կազմակերպությունների թիվ 67։ Ինչ է դա ասում ազգային ժողովի պատգամավորներին և մեր ժողովրդին։ 12.5 միլիարդ փողը տվել ենք 67 կազմակերպության, բայց ինչ արդյունք է ստեղծվել։ Գիտության ուղված դրամաշնորհային ծրագրերը 1 տարվա համար չեն, այլ 3-ից 5, արդյունքները դեռ պետք է Երևան պատասխանեց նախարարը, բայց մատնանշեց, որ գիտության ոլորտին տրամադրվող դրամաշնորհների 70%-ին մասնակցել են երիտասարդ մասնագետները, իսկ գիտության շարունակական զարգացման համար ծննդափոխությունն անհրաժեշտ պայման է, ինչպես նաև ոլորտում ներգրավել են արտերկրի գիտական ներուժը, ինչը գիտությունը մրցակցային է դարձրել։ Ամենախոշոր արդյունքներից մեկը, որ պիտի լինի, մեր երկրում գիտության որակի բարձրացումն է, և դա մի պարզ թվով երևում է, Հորիզոն Եվրոպայի մասնակցության մեր ցուցանիշն եմ ուզում բերել, մեր այս ուրեմն շարունակական քաղաքականության հետևանքով մեր գիտական կազմակերպությունների կարողությունները զարգացել են, և նրանք կարողացել են վերջին 2 տարիներին ներգրավել այնքան միջոցներ, մոտապես 29 միլիոն եվրո, եթե չեմ սխալվում, ինչքան նախկինում չէին կարողացել ներգրավել կամ համարյա այդքան էին ներգրավել շուրջ 7 տարում։ Ընդդիմադիր պատգամավորները հետաքրքրվեցին, թե ինչու է Երևանյան դպրոցներից մեկի տնօրենը դպրոցից հեռացրել Արցախի դրոշը։ Հայաստանի դպրոցներից Արցախի դրոշները հանելու որևէ հրահանգ չի եղել, վստահեցրեց նախարարը, ավելացրեց, որ միակ հրամանը եղել է դրոշի մասին օրենքին հետևելը, այսինքն Հայաստանի խորհրդանիշը լինի մաքուր և չգունաթափված։ Դպրոցում հայոց եկեղեցու պատմություն առարկայի դասավանդման մասով եկեղեցու դիտքորոշմանը նախարարությունը հարգանքով է վերաբերում, սակայն նախարարի պնդմամբ մասնագիտորեն հիմնավորված չէ այն մտավախությունը, թե առանձին առարկա չունենալը որևէ կերպ կվտանգի կարևոր գիտելիքներն ու արժեքները։ Գիտելիքը ներառվում է պատմություն, արժեքները՝ հասարակագիտություն առարկայի ծրագրերում։ Օրենսդիր իշխանությունը ֆինանսական հաշվետվությունը ներկայացրեց հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովը։ 2022 թվականին իրականացվել է 1 ծրագիր 3 միջոցառումով 325 միլիոն դրամ բյուջեով։ Բյուջեն կատարվել է 99.6%-ով։ Մենք վերադարձրել ենք բյուջե մոտ 12 միլիոն դրամ։ Հանրային հեռարձակողի խորհրդի նախագահ Արաշ Իրինյանն էլ նշեց, որ յուրաքանչյուր տարվա բյուջետային հատկացումները չեն գերազանցում նախորդ տարվա ֆինանսական հատկացումները։ Շիրինյանի գնահատմամբ հանրային հեռարձակողը տեղեկատվական անվտանգության առաջին երաշխավորն է։ Առանց հանրային հեռարձակման Հայաստանի Հանրապետության բնակչությունը տեղեկատվական իմաստով կենթարկվեր և ենթարկվելա, առանձին օրինակներ կան, տեղեկատվական ահաբեկչության։ Կանոնավոր լրատվություն, կանոնավոր տեղեկատվություն ամբողջական, որը կշարադրի փաստեր և կհիմնավորի, Հայաստանում գրեթե չկա լրատվամիջոց, բացի հանրային հեռուստաընկերություն, որը դրանով զբաղված է։ Մեր ամբողջ մամուլը այսօր արտադրում է կարծիք։ Ընդդիմադիր պատգամավոր Լիլիթ Գալստյանը հայկական ֆիլմերի թվայնացումից հետաքրքրվեց հարցին, հանրային հեռուստաընկերության գործադիր տնօրենը պատասխանեց։ Հայ ֆիլմի մասով մենք պատասխանատու չենք, կինոկենտրոնին է պատկանում արխիվը, բայց ինչ որ մասերով մենք համագործակցում ենք իրենց հետ, թվայնացումը իրականացնում ենք։ Իրավիճակը այլ է Երևան կինոստուդիայի մասով, որ ավելի շատ վավերագրական ֆիլմեր է արտադրել իհարկե, բայց նաև գեղարվեստական, այս մասով իհարկե մեր տիրույթում է, քանի որ մեզ է պատկանում արխիվը, և մենք այս մասով թվայնացումը իրականացնում ենք, և ուրախությամբ կարող եմ ասել, որ մենք նաև արխիվում գտնում ենք չմոնտաժված և չավարտված ֆիլմեր նաև, որոնք իհարկե գանձեր են, որ մենք պահում ենք, և այս տարի կինոյի 100-ամյակի հետ կապված նաև պլանավորում ենք դրանց ցուցադրությունը։ 2015 թվականից մինչ օրս հանրային հեռուստաընկերության բյուջեն չի փոխվել, տեխնիկապես որոշակի վերազինման համար հեռուստաընկերությունը վարկային միջոցներ է ներգրավել։ Անի Օհանյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։